Metrov. Erav yot kes. Ինչ է գեվ։ Մետրով չափել է։ Ինչը չափեցիր մետրով։ Մետր սուրասենյակ։ Ահա։ 7.5 մետր։ 7.5։ Ոտնա չափելով եղավ 38 ձեռքիկներով 50 թիզով, չէ՞։ Ահա թիզով։ Հələ ցույց տուր թիզը։ Լավ։ Իսկ մատիկներով 769 Իսկ ով էր մեր ընտանիքում ամենաբարձրահասակը։ Գարիկ։ Ով։ Գարիկ։ Մայ հայրիկ։ Իսկ ամենացածրահասակը։ Քույրիկ։ Իսկ ուրիշ բան ունես ասելու։ Այո, միար դուք հարցրեք, թե փունքից Պուճուրներից ով ավելի բարձրահասակ։ Ով է պուճուրներից բարձրահասակ ավելի։ Գյորգի Բալան։ Այդ ով է։ Ես իմ տանայրում սեց տեմիլությում չէի արի։ Ես էլ։ Նոս ռոտա։